Օհանյան, մամուլում տեղեկություններ կան, որ առաջիկայում գլխավոր դատախազը հնարավոր է գա ազգային ժողով եւ մանդատի անձեռմեխելիությունի զրկելու գործընթաց սկսվի, ձեր նկատմամբ Վահե Հակոբյանի եւ Արմեն Չարչյանի նկատմամբ, եւ նաեւ երեկ եւս հրապարակում եղավ, որ առաջիկայում թատրոնը բեմադրվելու եւ ձեզ ձերբակալելու են, որտեղից այդ տեղեկությունը։ Քաղաքական պայքարի մեկնարկի մասին, հա, նաեւ ձեր քինը գրառում արտահայտիչ են։ Տեսեք, այդ հարցերը պետք է տալ համապատասխան մարմիններին, դատական, դատաիրավական մարմիններին, որոնք որ այդ արտահոսքը միգուցե տվել են։ Ես տեղեկություն չունեմ։ Վերջին ժամանակներս ես որևիցե մի գործով չեմ հարցակնվել, որտեղ որ ինձ զգուշացնեին, որ այդպիսի վտանգ կա, խնդիր կա։ Ես տարբեր գործընթացներում, տարբեր գործերով որպես ՎԿ գնում ներկայացնում եմ ինչ է կատարվել, ասենք, իմ ղեկավարած գերատեսչության ժամանակ, մանավանդ երկար տարիներ է անցել, եւ առանց ինչ որ վարանելու երբևիցե չի եղել, որ ինձ հրավիրել են որևիցե մի գործընթացի եւ ես չեմ ներկայացել։ Սա մեկ, այսինքն իրենցից հարցրեք։ Ես չունեմ տեղեկություններ որևիցե գործի շրջանակներում, որ կարող են իմ նկատմամբ ինչ որ վարույթ սկսել։ Երկրորդը, ինչ վերաբերում է անձեռմխելիությանը, նորից եմ ասում։ Ես անձեռմխելիության քողի ներքո երբևիցե չեմ թաքնվել, ես իմ գործունեությունը միշտ իրականացրել եմ հրապարակային, նույնիսկ պաշտպանության նախարարության ժամանակ, պաշտպանության նախարար եղած ժամանակ պաշտպանական քաղաքականության բոլոր գործընթացները հրապարակային եմ իրականացրել, եւ այն գործընթացները, որ Հայաստանի Հանրապետությունում կամ պաշտպանության նախարարությունում տեղի են ունեցել, դա տեղի են ունեցել օրենքի շրջանակներում Հայաստանում գործող բոլոր ընթացակարգերին համաձայն եւ պաշտպանության նախարարության համապատասխան մասնագետների համապատասխան եզրակացություններով։ Այնպես որ ես մտահոգություն չունեմ։ Երրորդը, ինչ վերաբերում է թատրոնին, հիմա այս իշխանություններից ամեն ինչ էլ հավատալի է, որ կարող են թատրոններ լինել, այսպես այնպես քաղաքական հետապնդումներ լինեն։ Ինչ է, վերջին ժամանակահատվածում մենք չենք տեսնում քաղաքական հետապնդումներ, ժողովրդավարական այսպես իրավիճակի առաջնային բանդատ են այս իշխանությունները ներկայացնում համայն աշխարհում, բայց իրականում հետապնդումները ամենտեղ են, թե քրեական գործեր հարուցելով, թե քաղաքական հետապնդումներ, թե տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հաջողություններ ունենալու։ Եվ նաև մենք վիճարկել էինք, չէ՞, նույն 2021 թվականի ազգային ժողովի արտահերտ ընտրությունների ընդհանուր առմամբ այսպես արդյունքները։ Իսկ գրառման վերաբերյալ քաղաքական պայքարի մեջ դա անձնական գրառում է։ Գիտեք, ես վախեցող անձնավորություն չեմ եւ իմ ընտանիքն էլ, մենք պատրաստ ենք ամեն ինչի, դրա համար էլ ես գրել եմ «Боевая готовность номер 1»։ Պարոն Օհանյանը նշեցիք, որ ձեր խորհրդարանն արդյունքում այն է, որ իշխանությունը որևէ պայմանագիր չստորագրել, սակայն ինչպես տեսանք, խոսք չգնաց այս ընթացքում որևէ պայմանագրի մասին, եւ ինչպես հասկացանք Փաշինյանի խոսքի ծառայության պայմանագիրը, որը նախատեսվում էր ամենայն Տեսեք, այս իշխանությունները նախ եւ առաջ եկել են իշխանության խաղաղության օրակարգով, պատերազմ թույլ չտալու, եւ նաեւ արտահայտվել են Արցախը Հայաստան է եւ վերջ, իրենց ծրագրերի մեջ նշված է եղել Արցախի ինքնորոշումը, Արցախի անկախությունը, բայց բոլոր այդ տեսակետներից, բոլոր այդ ծրագրերից իրենք հրաժարվել են։ Ժողովուրդը իրենց էլ մանդատ է տվել այդ ծրագրերն իրականացնելու համար։ Եթե իրանք հիմա հակառակն են անում, այդ նշանակում է այս իշխանությունները այսօր լիգիտիմ չեն։ Ինչ վերաբերում է խաղաղության օրակարգին, Հայաստանի Հանրապետության իշխանությունները մեկ անգամ չէ արտահայտել են, որ մենք գնում ենք խաղաղության հաստատման, բայց գիտեք, նախ նորից եմ ուզում կրկնել, պարտված իշխանությունը գտնվում է ճնշման ներքո,
պարտված իշխանություններին միջազգային բոլոր հանդիպումներում ճնշում են։ Դա է պատճառը, որ վերջին բոլոր հանդիպումներին, ես չեմ ուզում թվարկեմ, կարծես թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները չկան եւ Հայաստանի Հանրապետության տեսակետը այնտեղ չի արտահայտվում։ Միայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները համաձայնվում են այս կամ այն փաստաթղթին, Վաշինգտոնյան կամ Ռուսաստանյան փաստաթղթին։ Ոչ մի փաստաթուղթ Արցախի ժողովրդի համար լիակատար չի լինելու այն բանակցային գործընթացի ընթացքում ձեր բերումներին, որը տեղի է ունեցել նախկինում մինչև 2018 թվականը եւ այն սկզբունքներին, որոնք որ ձևավորված են լինել, կլինի մադրիդյան սկզբունքներ եւ այլն, որովհետեւ Արցախի ինքնորոշումը առաջնային է եղել։ Իսկ խաղաղության օրակարգով գնալ մի պետության եւ այդ պետության մոտ բանակցությունների, որի մոտ ռազմական, պատերազմական, թշնամական հռետորաբանությունը չի վերացել, Ադրբեջանը բոլոր պատերազմներում, առաջին արցախյան պատերազմում 92-94 թվականին, դրանից հետո ընդմիջումների ժամանակ, ապրիլյան պատերազմում 2016 թվականի, 2020 թվականի 44 օրյա պատերազմում ներկայացել է որպես ագրեսոր եւ հանցագործություն է գործել Արցախի ժողովրդի վրա, որոնք որ իրենց տարածքում պատմական ուզում են խաղաղ պայմաններում ապրել։ Միշտ խաղաղ պայմանները, պատերազմական այսպես ընդմիջումները օգտագործել են նախապատրաստվել եւ նորից նախահարձակ են եղել։ Խոշտանգումներ են իրականացրել մարդկանց եւ տարբեր պատմամշակութային արժեքների նկատմամբ։ Անօրինական զենքեր են կիրառել, վարձկաններ, չգիտեմ, այլ ուժեր են օգտագործել Հայաստանի եւ Արցախի վրա։ Հիմա այդ ամենը նաև սադրանքների ձևով այսօր Հայաստանի Հանրապետության վրա շարունակվում է։ Կարող են խաղաղ համակեցությամբ ապրել այն պետությունները, որոնք որ թշնամի պետությունից վեր են ածվում հարևան պետություն, եւ նրանց կառավարությունների կողմից ստեղծվում է համատեղ հանձնաժողովներ, եւ նրանք պատրաստ են խաղաղ համակեցությամբ ապրելու, եւ նրանց գործողություններն են ցույց տալիս, որ դրանք գնում են դրան։ Ադրբեջանի իշխանության գործողությունները այսօր ցույց չի տալիս, որ նրանք պատրաստ են Հայաստանի Հանրապետության հետ խաղաղ ապրելու։ Այս պայմաններում գնալ ասել մենք գնում ենք խաղաղության, կոպիտ ասած ատամ ցույց չտալ, մեր շահերը չպաշտպանել, դա միայն ու միայն բնորոշ է պարտված իշխանություններին, որոնք որ ճնշման ներքո են։ Դրա համար է, որ մենք ասում ենք, պետք է ձերբազատվել եւ պետք է փոխել բանակցողին, որպեսզի բանակցողը լայն ընդգրկուն արտաքին քաղաքականության շրջանակներում, այսպես բանակցային նոր նախաձեռնություններով, նոր մարտավարական քայլերով կգնա մեր շահերի պաշտպանման համար։ Քանի պատճառներ նշեցիք, թե ինչու համակողմը հնարավոր չեղավ, բայց չխոսեցիք, թե ո՞րն էր ձեր սխալները, ընդդիմության ներսում քննարկել, վերլուծել եք, թե դուք որտեղ սխալվեցիք, որ մարդիկ չհամախմբվեցին եւ հնարավոր չեղավ ձեր այդ իշխանապետության օրակարգը փողոցային պայքարով իրագործել։ Մեր գործունեության ցանկացած ժամանակահատվածում եւ սկզբից առաջ եւ միջոցառումներից հետո, մանավանդ որ ես որպես պաշտպանության նախարար սովոր եմ, որ ամեն մի միջոցառումից հետո պետք է ամփոփել արդյունքները, վերլուծել, փորձի փոխանակում իրականացնել, դասեր քաղել։ Յուրաքանչյուր միջոցառումից հետո մենք դա իրականացրել ենք եւ մեր դրական քայլերը եւ նաեւ մեր բացթողումները, չկա որևիցե մի անձնավորություն, որևիցե մի քաղաքական ուժ, որ բացթողումներ չունի, այսինքն չի սխալվում այն անձը, որը որ ընդհանուր առմամբ չի աշխատում, բայց անընդհատ նույն սխալները կրկնել,
Դա նշանակում է, ասենք, օրինակ մարտից հետո, նահանջից հետո զորքերը անտերթ թողնես։ Այ օրինակ այսօրվա իշխանությունների այդ շարունակական անհաջողությունները դրա արդյունք է, որովհետև մեկ անգամ չի, որ ես ասել եմ, որ այս իշխանությունները կարծես թե երկիրը ղեկավարում են այսպես ոտի վրա ձեռի հետ։ Մեր թերությունների, մեր դրական կողմերի մասին մենք հետագայում շարժման ղեկավարությունը հանդես կգա հանրության առջև։ Բայց դուք տեսեք, եթե վերադարձեք, այսինքն ինչ որ մի եզրահանգման եկել է, ինչու՞ չեք դա հրապարակում, թե ինչներ խնդիր։ Օրինակ հաճախ մեղադրում են, որ ընդդիմությունը այդպես էլ այս ընթացքում լիդերի անուն չհրապարակեց, չասեց, թե ով է օրինակ իր վարչապետի թեկնածուն հնարավոր իշխանապետության դեպքում, այդ մասով քննարկում ունեցել եք։ Նայեք, տեսեք, ընդդիմությունը կարծես թե նախաձեռն է և այսպես շարժվող գործոն է եղել, բայց մեկ անգամ չէ, որ մենք ասել ենք, որ դիմադրության շարժումը միայն ընդդիմության շարժումը չէ։ Դիմադրության շարժումը մեկ անձի, մեկ քաղաքական ուժի շարժում չէ, և մենք բազմիցս անգամ ասել ենք, եթե կան լիդերներ, կան քաղաքական ուժեր, որոնք որ այդ ամենը կանեն մեզանից, լավ, Բարի, մենք ճանապարհ կտանք, բայց նույն հարթակը մենք տրամադրել ենք յուրաքանչյուր ուժի։ Դա, գիտեք, բերեք այսպես կարճ 1-2 խոսքով ես դրա մասին չխոսեմ, դրա մասին առանձին մենք խոսք ասենք կանդրադառնանք։ Եվ փողոցային պայքարը դադարեցվում է, այս մասով հստակեցնեք, թե զուգահեռ եք անելու։ Փողոցային պայքարը դա նշանակում է դադարել։ Նայեք, տեսեք, փողոցային պայքարը դադարեցնել, դա նշանակում է դադարել ժողովրդի հետ աշխատելուց։ Իսկ ժողովրդի հետ մարզերում, համայնքներում, հանդիպումներ, տարբեր միջոցառումներ, տարբեր նույնիսկ մշակութային միջոցառումներ, տարբեր ակցիաներ, հանրահավաքներ, մեր պլանների մեջ կան, դա մենք շարունակելու ենք իրականացնել։ Պան Օհանյան, դուք ինչ կարծիք ունեք Արցախի շուրջ ապարատմականացված գործի ստեղծելու և այդ ձեռնային Հանրապետի պաշտպանության բանակի քիչ ներգրավվածության կամ էլ արդարացրած մոդելման վերաբերյալ։ Լավ հարց տվեցիք դուք, երբ խոսքը վերաբերում է Արցախի Հանրապետության պաշտպանության բանակին։ Ուզում եմ մեր ժողովրդին և հրապարակավ ամբողջ աշխարհին և նույն Ադրբեջանի Հանրապետությանը ասել, որ Արցախի պաշտպանության բանակը ստեղծվել է Արցախում, Արցախի հենքի վրա, Արցախի ամբողջ ներուժը օգտագործելով, այն պարագայում, երբ Արցախի ժողովրդի ինքնորոշման համար շարժմանը Ադրբեջանը պատասխանեց լայնամասշտաբ պատերազմական մարտական գործողություններով, հարձակումներով, սադրանքներով, ներքին զտումներով եւ այլն եւ այն ստեղծվել է Արցախում ինքնապաշտպանության համար ստեղծված ջոկատների կամ ստորաբաժանումների հենքի վրա։ Եվ Արցախի պաշտպանության բանակի ձևավորումը ունի բավականին լուրջ առանձնահատկություններ, որոնք որ օրինակելի են նաև այսօրվա միջազգային ասպարեզում, նույնիսկ արևմտյան, ոչ միայն խորհրդային, այլ նաև արևմտյան բանակների գործունեության և զարգացման շրջանակներում, օրինակ տեղային ստորաբաժանումների ձևավորումը, մարտական գործողությունների ժամանակ բոլոր շրջանների ենթակառույցների ենթակայությունը ռազմական հրամանատարությանը, որպեսզի ռազմական հրամանատարը մարտական խնդիրները ինքը կատարի, իսկ մնացած տեղային իշխանությունները ապահովեն բանակի թիկունքը, փոքր ուժերով մեծ խնդիրներ կատարելը, ինքնուրույն գործողությունները, հա, ապակենտրոնացված գործողությունները։ Եվ այդ առումով այսօր, եթե խոսում են, ասում են, Արցախում կան հայկական ստորաբաժանումներ, Արցախում կան հայկական զորամասեր, դա Արցախի պաշտպանության բանակն է, դա արցախյան բանակն է, այնտեղ չկան Հայաստանի զորքեր։ Այսինքն հասկանալի է, չէ՞,
կան հայկական Ղարաբաղյան ստորաբաժանումներ, բայց Հայաստանի զորք այնտեղ չկա։ Ուզում եմ հրապարակապ ամբողջ աշխարհին ասել։ Դրա համար, երբ Արցախի ժողովրդի անվտանգության խնդիրները դեռ առաջնային են, պաշտպանության բանակը իր ամբողջ ներուժով Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի հետ միասին, ինչու՞ չէ նաև համագործակցելով Հայաստանի Հանրապետության հետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը միջև այն պահը, որ Արցախը չինքնորոշվի, պետք է հանդիսանա Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, Արցախի պաշտպանության բանակը, այդ ամբողջ գործընթացում պետք է գոյություն ունենա և իր առջև դրված խնդիրները կատարի։